Ողջույն։ Իշխան։ Ողջույն։ Դրան ողջույն։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Պատուլ։ Այ աղջիկս։ Մարիամի։ Տեսար դուրս եկանք արդեն։ Բա ուր են։ Հա? Ուր են։ Ո՞վ։ Որ ասում են, ասենք, որ գան, դիմավորեն։ Էլի իրենց ասես։ Զանգել են, Հա, ես գիտեք, արտաքսման ենթակա մարդ եմ։ Այսինքն Ռոբերտ Քոչարյանը նույն անձը ինձ Հայաստանից արտաքսելու որոշում է կայացրել։ Ռոբերտ Քոչարյանի տված ապօրինի հրամանի համաձայն 5 օրյա ժամկետում պետք է Հայաստանի վարչական, ուրեմն բանը, տարածքը լքեմ ըստ այդ հրամանի։ Ես այս րոպեին բացի այս թուղթից, որ ազատական է, ոչ մի փաստաթուղթ չունեմ։ Ես չգիտեմ ուր պիտի լինեմ, ինչ պիտի լինեմ, ու տարօրինակ է էլի սա։ Այդ ամբողջ 100 հազարների մեջից միայն ես, որովհետև սփյուռքահայ եմ։ Հիմա ինքը էս մի 5 օրվա մեջ, Սերժ Սարգսյանի մասին է խոսքը, ցույց կտա։ Ինքը իրոք ցանկանում է, որ սփյուռքահայերը եւս ապրեն Հայաստանում, հա? Թե այս արտագաղթող 1.5 միլիոնից ավելի մարդկան շարանը շատանա, էլի, գնան այստեղից Հայաստանից, հա? Ինչ կարծիք ունեք սկսվելիք կամ սկսված երկխոսության հետ կապված Հայ ազգային կոնգրեսի իշխանություն։ Հիմա ես ամենավերջին դուրս եկած մարդը այդ մարտյան դեպքերը արդիվ, հասկանում եք։ Հա, ու դուք տեսնում եք այստեղ մարդկանց դիմավորողների շարքը, չէ՞, հա? Սա ամեն ինչի մասին չի ասում, չի խոսում։ Ձեր հարցի պատասխանը մեջն է, չէ՞, երկխոսության։ Երկխոսության երկու կողմերն ալ չկան այստեղ, որտեղ են։ Ուզում եմ հասկանալ, որտեղ են այդ մարդիկ, հա? 3.5 տարի իմ տան դուռը մի հատ մարդ խփած կա, այս երեխաներին մի հատ բան հարցրած կա, այդ ամբողջը ինձ հետաքրքրող հարցեր են։ Ես այդ հարցերը տալու եմ հենց նրանց, ովքեր հիմա էլ բացակայ են այստեղ, հա։ Մարդիկ չբարեհաճեցին ասելու համար բարի գալուստ, հա։ Քաղաքական գործունեությունը մտադիր եք շարունակել։ Գիտեք ինչ, ինձ հենց այս արտաքսման ենթարկվելուս հիմնական պատճառը եղել է այդ քաղաքական գործունեության հետ կապ ունենալս։ Այսինքն ասում է Ֆրանսիայի քաղաքացին իրավունք չունի Հայաստանում քաղաքականությամբ զբաղվել։ Նրա համար էլ իմ քաղաքականությամբ զբաղվելու ձգտումը շատ մեծ է։ Մի րոպե, ես իմ կոմանդիրին ողջունեմ, հետո նոր, ասում եմ։ Այ, լավ է, լավ, ասում եմ։ Ապրես, ապրես, ապրես։ Արդեն հարված։ Hey, pense qu'on va à la maison. Ah oui. Voilà. Bon, voilà. Bon, on laisse vos trucs. Oui. Allez. On peut prendre, oui.